Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը, ուղիղ եթերում մեկնարկում եմ հաջողության նոտաշարքի հերթականը, եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Իմ այսօրվա զրուցակիցը գիտական համայնքի ներկայացուցիչ է, Գիտությունների ազգային ակադեմիայի քիմիական ֆիզիկայի ինստիտուտի եռաչափ տպագրության լաբորատորիայի ղեկավար, մասնագիտությամբ նյութաբան Մարիա Աղայանն է տեղավարում։ Ողջույն, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Ողջույն, Տիգրան։ Ուրախ եմ ձեզ սիրուն կալել։ Ես միշտ այսպես առանձնակի ջերմությամբ եմ զրուցում առասարակ գիտական ասպարեզի, հատկապես երիտասարդ մեր մասնագետների հետ։ Դուք ունեք բավականաչափ հետաքրքիր հաջողություններ գրանցած, ի դեպ նաև ուզում եմ ռադիոլուսողներին ասել, որ իմ հյուրը երկու հաջողակ խորը տեխնոլոգիական ստարտափերի համահիմնադիրն է եւ գործադիր տնօրենը, նաեւ այդ նախագծերը կենտրոնացած են հետազոտության եւ զարգացման վրա, նաեւ խմբի ղեկավար է R&D ինստիտուտում։ Հետագայում այս ամենը կբացենք ճակերտները, ավելի մանրամասն կսրուցենք։ Նախնական զրույցից ես հասկացա, որ նաև երաժշտության եք հաճախել դպրոցական տարիներին և եղել է սեր առասրակ երաժշտության հանդեպ, նաև մի պա ուզել եք դիմել կոնսերվատորիա։ Ինչը խանգարեց։ Այո, մեր ժամանակներում, այդ 80-ականների, հա, 90-ականների սկիզբ, Գյումրիում դեռ այդ մշակութային բուրըն ժամանակներն է, այնտեղ միջով հիմա շարունակվում է, երբ որ բոլոր երեխաները պարտադիր կամ պետք է հաճախեն երաժշտական դպրոց կամ նկարչության, ինչ-որ արվեստի ուղղություն վերցնեն, իմ ծնողները ինձ և եղբորս տարել են երաժշտական դպրոց, ինձ երաժշտությունը միջով հիմա շատ դուր է գալիս, ես ինքս միջով հիմա նվագում եմ, եկավ ինչ-որ ժամանակ, երբ որ արդեն պետք է երաժշտականը ավարտելու, հա, վերջի տարիներ, որոշել էի, որ պետք է դիմենք կոնսերվատորիա, բայց հետո ուսուցչուհիս արդեն ասեց, որ աշխատավարձները շատ ցածր են երաժիշտների, սոված ես լինելու եւ այլն եւ այլն, եւ գործ չունես եւ մի շարունակի, եթե քեզ դուր է գալիս երաժշտությունը, պարզապես դու քո համար տանը նվայքի, բայց չշարունակես եւ այդպես թողեցի կոնսերվատորիայի այդ երազանքը։ Ընտրեցի քիմիան, որտեղ եւս աշխատավարձները բարձր չեն։ Այո, այդ ժամանակ հարցն են էր, որ ես քիմիայից շատ վատ էի դպրոցում և դպրոցը, հայրս որոշեց, որ պետք է դպրոցը փոխել, ընդհանուր միջավայրը փոխել, և երբ որ գնացի ֆոտոն վարժարան, այնտեղ քննություն են հանձնում ընդունելության, ամբողջ ամառ սկսեցի քիմիա ֆիզիկա պարապել, ու այնքան ինձ դուր եկավ քիմիան, որ արդեն խորացել էի մեջը և սկսեցի միանգամից, մեծ սեր արթնացավ քիմիայի նկատմամբ։ Ես միշտ լսում եմ և զարմանում, որովհետև ես չեմ սիրել երբևիցե քիմիան և մաթեմատիկան էլ չասեմ, այ ինչով ձեզ գրավեց քիմիան այդ տարիներին։ Իրականում ուսուցչուհի շատ բան է կախված, ինքը այնքան գայթակղիչ ձևով էր այդ ամեն ինչը ցույց տալիս, ներկայացնում, նույնիսկ մարդկանց էր, երեխաների ներկայացնում, հա, մեկը ատոմ էր, մյուսը, այսինքն ատոմի կառուցվածքը նույնիսկ էլեկտրոն, պրոտոն, հա, այդ տարբեր ձևերով բացատրում էր, շատ գայթակղիչ էր, ու մեր դասարանում հիմնականում արդեն ֆոտոն վարժարանի բոլորը երևի քիմիայի քննություն են հանձնել, այսինքն որոշները դիմել են կենսաբանության ուղղությամբ, որոշները բժշկության, քիմիայի, դեղագործության, այսինքն բոլորը շարունակել են այդ ուղղությամբ, և ես միշտ համոզվել եմ այն բանին, որ եթե երեխան քիմիան հասկանում է, նա դրանում շարունակելու, խորանալու հավանականությունը շատ մեծ է, հիմնական խնդիրն այն է, որ իրա այդ քիմիայի բուն գեղեցկությունը չեն հասկանում և չեն հասկանում ընդհանրապես, այդ տարական բաները դրանից սկսվում է։ Այդպիսի բան։ Ինչ ճանապարհով էր մտադիր քայլել Մարինան ֆոտոնի վերջին դասարանում արդեն, երբ արդեն կողնորոշվել էր քիչ թե շատ, ի դեպ ծնողները, ոնց հասկացա, ոչ մի կերպ չեն միջամտել, թողել են ազատ ընտրության մեջ ձեզ։ Իմ ծնողները ոչ մի անգամ ոչ մի չան մտել են իմ, ոչ եղբորս ընտրությունների մեջ, դա մեր որոշումն է եղել եւ այլն, եւ իրենց համար իրականում տարբերություն չկար, ինչ մասնագիտություն մենք կընտրենք, դա մեր ընտանիքում դրված էր, որ նույնիսկ եթե հավաքարար ես, դու պետք է քո գործը շատ լավ անես, եթե դու երջանիկ ես շինարարության մեջ, հավաքելու մեջ, հա, քիմիայի կամ տնտեսագիտության մեջ, ուրեմն ընտրիր այդ ուղությունը, բայց իդեալական քո գործը արա, առանց թերությունների, և վերջի դասարանում, ես արդեն 8-րդ դասարանից որոշել էի, որ քիմիկոս պետք է դառնամ,
Իդեպ հետո, որ հետ էինք նայում ծնողների հետ, ես արդեն միջև դպրոց գնալը արդեն հրապուրված էի տիեզերագնացությամբ, շատ այդպես երազում էի, որ պետք է անպայման աշխատեմ NASA-ի հետ, որը ամերիկական, և հետագայում իրականում այդ երազանքները կատարեցվեց, իհարկե ոչ NASA-ի, բայց եվրոպական տեսակի, հա, ESA-ի հետ սկսեցինք համագործակցել, միջև հիմա համագործակցում ենք, այսինքն դա այսպես երևի ենթագիտակցորեն դրված է եղել իմ մեջ։ Հայտնվեցիք Մայրբուհում, Գյումրիից եկաք Երևան սովորելու, այստեղ քիմիական ֆակուլտետում, և ինչպիսին էին առաջին տպավորությունները։ Առաջին տպավորությունները անկեղծ ասած այդքան էլ ապ չէր, 1-2 ամիս երևի հիասթափություն էր ավելի շատ, որովհետև ֆոտոն վարժարան այնպիսի գիտելիքներ էր տալիս, և մաթեմատիկայի, և քիմիայի, ֆիզիկայի ուղղությամբ, որ մենք առաջին կուրսի նյութը արդեն յուրացրած եկել էին։ Այո, և նույնիսկ առավել կարելի է ասել, մեր համար մի քիչ ձանձրալի էր, որտեվ մենք ունենք ֆոտոնից եւս մարտիկ, հա, համալսարանում, որոնց հետ կիսում ենք մեր պատկերացումները, եւ շատ հիասթափեցուցիչ էր, բայց մենք բնույթով ընդհանրապես չենք սիրում բողոքել ընտանիքում, եթե մեզ դա դուր չի գալիս, մենք դա փոխում ենք։ Ու այդ ժամանակ ունենք կուրսում Դավիթ Պոտոյան, Սատենիկ Մկրտչյան, հա, ունենք այսպիսի լավ կորիզ, որոնք որ ինքնակազմակերպեցինք, և որոշ դասախոսները նույնիսկ համոզեցինք, որ կլինի, մենք ամեն դասի, մենք վերցնենք այդ լեկցիաները, մենք կարդանք։ Այդ ժամանակ շատ բան սովորեցինք, իրականում սովորեցինք և պրեզենտացիա պատրաստել, և դա մեր ընկերներին ներկայացնել, և խոսել քիմիայի մասին, և խոսել նյութերի մասին ավելի հասկանալի լեզվով, դա շատ մեծ, և դա ֆոտոնցիներով, հա, միասին ֆոտոնի արդյունքներ, թե չէ։ Դա չէ, դա կուրսում ունենք շատ լավ կուրսեր հավաքվել, որոնք առաջ քիմիայի և ֆիզիկայի օլիմպիադաներին հանրապետականում մասնակցել ենք, այդպես է կարող եմ մի կողմից բախտս էր բերել, որ այդպիսի կուրսեցիներ ունենք։ Մենք նույնիսկ թոշակը, որ ստանում ենք այդ ժամանակ, հիշում եմ, շատերը գնում էին ինչ-որ մեյքափի բաներ էին գնում, իսկ մենք հավաքում գնում ենք գիրք էինք գնում, որպեսզի կարողանանք քիմիայից առաջ անցնենք, և մեզանից առաջ մարդ չլիներ, և իրական բակալավրը ավարտելուց հետո մեր կուրսեցիները շատերը, մեկը հիմա Գերմանիայի համալսարան ընդունվեց, մյուսը Ամերիկա մեկնեց ընդունվեցին, հա, բավական բարձր մակարդակով մենք շարունակեցինք այդ տեմպը, և այսինքն փոփոխություն մենք մցրեցինք, և շատ արդեն հաճելի էր։ Մայնա, վերադառնալով արդեն, հա, դարձել ուսանողական տարիներին, աշխատանք գտնելը ձեր ժամանակային սովորում եք Մարբուհի քիմիական ֆակուլտետում, բարձր թե քննիներ չառաջացան։ Հետաքրքիր է, իմ մոտ երբեք այդ աշխատանք չգտնելու խնդիրը չի առաջացել, ինձ թվում է դա մի քիչ մարդիկ, որ չեն գտնում, մի քիչ ավելի պատճառ է, հա, որ չգտնեն։ Ես իրականում բուհ ընդունվեցի 15 տարեկան հասակում, քանի որ դպրոցը շուտ էի գնացել, շուտ էլ ավարտել էի, և երբ որ առաջի կուրս էի, մի քանի դասախոսներ և օրգանական քիմիայից, և ֆիզիկայի, հա, ուղղություններից ինձ հրավիրեցին իրենց լաբորատորիաներում աշխատել, ինչ-որ բայց սիրողական մակարդակի դեռ, ես ընտրեցի օրգանականը, հետո մի քիչ դուրս չեկավ, գնացի քիմ ֆիզիկա, և այնտեղ էլ մնացի։ Այսինքն ստացվում է, որ ես արդեն 16 տարեկանում գիտահետազոտական խմբի էի կցվել, որոնց հետ աշխատում էի։ Դա 2000-ականների կեսերն էին, հա, 2007 երևի, հա, մոտավորապես, ու ինչ եմ ուզում հարցնել, այ խանդ չկար այդ տարիներին, այ ավակ սերունդը, երիտասարդ սերունդը ինչ աչքով էր նայում առասարակ։ Մենք դա չենք զգացել մեր ընդհանուր լաբորատորիայում, որտեղ մենք ունենք շատ հիանալի ղեկավար, Սուրեն Խառատյանը, որը ինձ թվում է լեգենդ է, իր մասին կարելի շատ երկար խոսել, նա ունենալով բազմաթիվ առաջարկներ, որ գնա դրսում աշխատի, հա, շատ ճանաչված պրոֆեսոր է նաև միջազգային մակարդակով, նա երբեք չէր թողել, որ այդ դրսի ճնշումը միգուցե ինստիտուտի ղեկավարության մակարդակով եղել է, և այլն, այդ դրսի ճնշումը, այդ դրսի վատ միջավայրը մեր մոտ ազդի և ֆիլտր է հանդիսացել։ Խոսքը ղեկավարության մասին չէ, պարզապես սերունդների այդ բախումը։ Մենք խմբում չենք ունեցել, մենք խմբում չենք ունեցել, ունենք ընդհանուր խմբում 1-2 ավելի ավակ սերնդի ներկայացուցիչ, որից մեկը մեր ղեկավարն էր, բոլորը մնացածը երիտասարդներ էր, ու ինքը միշտ ուսանողներին բերում, ներգրավում էր աշխատանքի։ Միգուցե չենք ունեցել, որովհետև ֆինանսապես շատ վատ վիճակ էր ինստիտուտներում, այդ ժամանակ
Հետո արդեն երբ որ իմ 18-ը լրացավ, ինձ կարողացան օֆիցիալ ձևակերպել որպես աշխատող, 17,000 դրամ էր մեր աշխատավարձը, պրոֆեսորինը 50,000 դրամի կարգ էր մոտավորապես, որը իրականում միայն բավարար էր օրը մեկ հաց ուտելու համար։ Մենք ունեցել ենք պրոֆեսորներ, որոնք դուրս են եկել աշխատանքից հետո, տաքսի են քշել այդ տարիներում, որպեսզի կարողանան ընտանիք պահեն։ Շատերի կոշիկը ծայր, ես հիշում եմ, շատ դժվար ընթացքում վիճակներ էր։ Այդ չկար մի պահ, երբ դուք երկմտում եք, այսինչ ընտրեցի ես, այսինչ ճանապարհ, եւ ինչ եմ անելու ես հետագայում։ Հետաքրքիր է, որ ոչ, ու ամեն ես այդ ժամանակ նաեւ դասապատրաստում էի անում, երեխաներին տներն էի գնում եւ քիմիայի բացատրում, հա, այն երեխաներ պարապում է մասնավոր, և առավոտ, որ արթնանում ենք, երկրորդ հերթ էր արդեն մագիստրատուրայում մեր դասերը, առավոտ, երբ որ արթնանում է, ես փորձում էի շուտ արթնանամ ու արագ-արագ, նույնիսկ ոչ մի շպար, ոչ մի բան, որ ես արագ հասնեմ ինստիտուտ, այնքան լավ միջավայր էր, և այնքան հետաքրքիր էր, իսկ միջավայրը շատ մեծ ազդեցություն ունի։ Մենք նույնիսկ ունենք այդպիսի տրադիցիաներ, որ ցերեկը հացի ժամին պարտադիր պետք է սեղանի թենիս խաղայինք մեր ղեկավարի հետ, ունենք, որ պետք է խորոված պատրաստենք շենքի հետևում, ամեն մեկս մի բան գտնում, բերում ենք կարտոֆիլ եւ այլն։ Դա քիմիական ֆիզիկա ինստիտուտի մասին է խոսք, ասենք, որտեղ որ հիմա ներկայումս գտնվում, շատ բան է փոխվել միջավայրը։ Շատ լավ, դեպի լավ շատ բան է փոխվել։ Հիմա, այո, շատ ավելի լավ պայմաններ է երիտասարդների համար ստեղծված։ Մենք հիմա փորձում ենք այդ տրադիցիաները վերակազմել, երբ նույնիսկ երեք, մենք հիմա ունենք Իսպանիայից իմ ղեկավարը, հա, Իսպանիայի գտնվում է Հայաստանում, տարվա երկու անգամ հաճախում է այստեղ, եւ օրինակ երեք մեր նախաճաշ այդ լանչի, հա, այդ ճաշի ժամին, այո, պրոֆեսոր Խարացյանի հետ սեղանի թենիս էին խաղում, այսինքն այդ տրադիցիաները մենք փորձում ենք հաճելի տրադիցիաները շարունակել, և հա, վատերը իհարկե վերանում են, էվոլյուցիային ենթարկվում, և ավելի լավ տրադիցիաներ բերում ներմուծում ենք։ Հրաշալի է։ Մարիա, գիտեմ, որ ծնվել մեծացել է Գյումրիում, ավանդական հայկական ընտանիքում, և այստեղ ինձ մոտ հարց առաջացավ, ինչպես ծնողները դստերը բաց թողեցին Եվրոպա աշխատելու, որտեղ այ հա, մեկնարկից հետո, այնուհետև հետագա ճանապարհ արդեն անցել են բազմաթիվ եվրոպական երկրներով, հա, ուստեղ ես տեսնում Իսպանիա, Ֆինլանդիա, Էստոնիա եւ այլ եւ այլ, մենք դրկական այդ ամենին, եւ հենց առաջին այսպես կանգարից հետո, քիմիական ֆիզիկայի ինստիտուտից հետո մեկնեցիք Մադրիդ աշխատելու կերամիկա եւ ապակիների ինստիտուտում որպես գիտաշխատող։ Ինչպեսին էր ծնողների մոտեցումը։ Իրականում այստեղ հորս ազդեցությունը շատ մեծ, որովհետև այդ ժամանակ Գյումրիում, հա, երբ որ ասում էին, որ աղջիկը պետք է գնա Իսպանիա, ասում էին, ոնց ես դու քո աղջիկան բաց թողնում, և նա միշտ ասում էր, որ դա մի աղավնի է, հա, երեխան, եթե դու մեծացնում ես և դու ճիշտ ես դաստիարակում, դու կարող ես իրեն ազատորեն բաց թողնել, և նա հետ կգա ձիթենու ճյուղով, դեպակարծատիպերը, շրջապատը ի վերջո, չէ՞։ Եվ հա, ինձ երևի մի կողմից բախտս բերել է, որ իմ ծնողները երբեք չեն հետևել կարծրատիպերին, նույնը միշտ ասել են, որ մենք պետք է չհետևենք։ Իմ հայրը նույնիսկ այդ լույս չեղած տարիներին, երբ որ սառը ջրով մարտիկ լվացք էին անում, ուրիշների կանայք էին անում, իսկ իմ հայրը միշտ ասում էր, մորը չէր թողնում, ասում էր, ձեռքերդ սառը ջուր մի մտցրու, չհիվանդանաս, կինը պետք է, ոնց որ լավ պետք է պահել կնոջը, և ինքն էր այդ սառը, այդ բարդ գործերը ինքը անում էր, նույնիսկ շատ հաճախ դուրս էր գալիս այդ ցուրտ ժամանակ, փռում էր լվացքը, ինքը սպորտի վարպետ, շատ կայացած տղամարդ, և ինքը լրացուցիչ կնոջ հաշվին կայանալու խնդիր չուներ, երևի սա շատ կարևոր էր, և վախենալու կամ կարծրատիպերին հետևելու խնդիր չուներ, և լինելով առաջատար սպորտսմեն, ձյուդոյի բնագավառում շատ էր ինքը ճամփորդել տարբեր երկրներում, և միգուցե դա էլ էր, նա ոչ մի խնդիր չուներ, և նույն հոգեբանությամբ մենք ենք մեծացել, որ ամեն մարդ ունի իր կարծիքը, և մենք շարունակում ենք հետևել մեր երազանքին, և նա թողեց իրականում առաջինը թողել որն է, մենք էլ նույնիսկ չենք եք հնարկել կթողնի թե չէ, մենք ինձ պետք էր գնալ Իսպանիա փորձեր անել, որովհետև նախ այդպիսի հնարավորություն էր ընձեռնվել, Հայաստան էր եկել իսպանացի գիտնական, հա, կոնֆերանսի ժամանակ ծանոթացել ենք, և նա հրավիրել էր Իսպանիա փորձերի որոշ անալիզներ անելով, և ես մեկնեցի
Այդպես շատ ինտենսիվ աշխատել եմ, իրականում Իսպանիայում էլ այնպես չի, որ կյանքս շատ հրաշք եղել։ Առավոտվա 7-ից մինչև գիշերը 11-ը ես ինստիտուտում աշխատել եմ, իհարկե ինձ ոչ մեկ չի ստիպել, բայց ես գիտեի, որ ես ունեմ մի քանի ամիս տևողություն, որպեսզի հնարավորինս շատ նյութերով ու աշխատանքով հետ գամ Հայաստան։ Եվ գիշեր ցերեկ աշխատում է, եւ ֆինանսական մեծ դժվարություններ կար այդ ժամանակ Իսպանիայում։ Ես հաշված էր իմ կոպեկները, հա, ես հացը կտրած սամանապակն։ Որն էր այդ ժամանակը հատվացի գեր նպատակը։ Որպեսի հնարավորինս այդ ժամանակ հնարավորինս շատ ինֆորմացիա, ինչ հնարավոր է քաղել, սովորել, անել եւ գիտությամբ զբաղվել հնարավորինս շատ, որովհետեւ դա կարճ հնարավորություններ իմ համար լինելու այդ ժամանակ իմ տեսանկյունից, որը ես պետք է բերեի Հայաստան եւ այստեղ արդեն արդյունքները մշակեի, այսինքն հնարավորինս շատ սովորել, աճել ինքս իմ մեջ եւ դա ստացվեց։ Իրականում գործից հետո էլ, երբ որ վերադառնում էի, այդ ժամանակն էլ էի օպտիմալ օգտագործում ու նստած իսպաներեն էի սովորում, քանի որ իսպանացիները անգլերեն շատ վատ են խոսում, երբեմն չեն էլ խոսում եւ չեն էլ ուզի քո հետ շփվել, եթե դու այդ լեզուն չգիտես։ Եվ ես 2 ամսում այդ ժամանակ իսպաներեն սովորեցի, հետո չեն հավատում, որ ես նախքանեց չգիտեի իսպաներեն, ասում են՝ դու միշտ իմացել ես, պարզապես նոր ես սկսել խոսալ։ Շատ հետաքրքիր դպրոց էր եւ ես կարծում եմ գտնում եմ, որ ցանկացած երեխա պետք է դա անցնի։ Ես տեսնում կապը բավականին սերտ է եվրոպական տարբերանկյունների հետ, ինստիտուտների հետ, հա, նաև հետագայում Ֆինլանդիա, Էստոնիա, այ ինչն է ինձ նաև ուրախացնում, որ այս սերունդը երիտասարդ գիտնականների ավելի շատ ձգտում է գնալ այնտեղ, վերցնել օգտակարը եւ վերադառնալ հայրենիք, այստեղ շարունակել գործունեությունը։ Այո, ես վստահ եմ, որ ունեցել եք առաջարկներ նաև, հա, մնալու, հիմնվելու այնտեղ։ Ես իրականում, երբ որ հետագայում Եվ Իսպանիայում ունեի մնալու հնարավորություն, այդ ժամանակ դիմել էի ասպիրանտուրա մի քանի բուհում, վերջում ընտրեցի Էստոնիան մի հետաքրքիր պատճառով, իմ ղեկավարը, նախկին, հա, Հայաստանի ղեկավարը, ասաց, որ եթե ես Էստոնիայից ինձնից ուզել են, հա, կադր, որ ուղարկեմ, բայց եթե դու համաձայնվում ես, որ նաև դիմես Էստոնիայում, որ ասպիրանտուրան այնտեղ անես, եթե հանկարծ մնացած բոլոր 4 տեղերում էլ ստացվի քո ասպիրանտուրան, խնդրում եմ կընտրես Էստոնիան, կամ ես հիմա չեմ դիմի, որովհետև իր ընկերն էր եւ նա չեր ուզի իր հարաբերությունները փճացնել, եւ ես խոստացա իրեն, ի զարմանս ինձ դիմացս 4 տեղերից 3 տեղից դրական պատասխան եկավ, ու բայց քանի որ խոստացել էի, գնացի Էստոնիա ու չեմ փոշմանում երբեք։ Շատ հաճելի փորձություն էր, որովհետև երբ որ ես գնացի Էստոնիա, Էստոնիայում վատ էր ինստիտուտի վիճակը, նոր էին ֆինանսավորում Եվրոմիությունից ստանում, որպեսզի այդ ամեն ինչը կառուցեն, եւ ես կցվեցի այն թիմին, որը պետք էր մեծ լաբորատորիա կառուցեր, հետո դա դարձավ դեկանատ, հա, մեծ խումբ դարձավ, նույն նոր ուղություն դարձավ Տալին տեխնիկական համալսարանում։ Այնտեղ ասպիրանտուրայի ընթացքում ամուսնացա, 2 երեխա ունեցա եւ եւս 2-3 տարի շարունակեցի աշխատել ասպիրանտուրայից հետո համալսարանը։ Իդեպ հետաքրքիր էր, որ 2 երեխաներով հանդերձ ասպիրանտուրայի ընթացքում ես ռեկորդային քանակությամբ հոդվածներ գիտահետազոտական ունեի, որ ես տեսնում շատ մեծ է քանակը, այստեղ մի քանի 10 գիտական հոդվածներ, բայց 27 հոդվածով պաշտպանեցի ասպիրանտուրան, որը ռեկորդային էր, եւ համարվեցի համալսարանի այդ ժամանակվա ամենահաջողված ուսանողը, եւ այդպեսի մեծ առաջարկություն եղավ։ Ինչպես դա հաջողվեց, խնդրում բացեք գաղտնիքը, ինչպես հաջողել գիտության մեջ եւ նաեւ լինել լավ մայրիկ։ Ես շատ հաճախ երեխայի հետ եմ գնացել դպրոց, իհարկե ծնողներից դերն է շատ մեծ, երբ որ արդեն խիստ կարիք էր զգում, որ մայրս գար եւ օգներ ինձ երեխայի հետ կապված, նա իր աշխատանքը թողեց եւ եկավ Էստոնիա, մի քանի ամիս մնաց, օգնեց ինձ, որպեսզի ես, բայց այսպես էր երեխային ես կերակրում է, եւ ամեն 3 ժամը 1 պետք է գայ տուն, արագ կերակրե եւ գնայ։ Շատ հաճախ մայրս նաեւ երեխային վերում էր համալսարան, որպեսզի կերակրե, եւ սա նաեւ տեսավ համալսարանի փոխրեկտորը, որը հատուկ սենյակ պատրաստեց իմ համար, որ ես ազատ կարողանամ երեխայի հետ աշխատեմ, այդ ժամանակ մեծ պրոյեկտ էր, որը նաեւ ղեկավարում էի։ Իմ անհրաժեշտությունը այնտեղ կար լինելու, ասեմ, որ դրանից իմ աշխատավարձը չէր տուժելու, եթե ես գնայի
maternity leave, դա մայրական արձակուրդ, բայց քանի որ պատասխանատվություն կար նաև, հա, թիմի առջև, որ եթե ես վերցրել եմ պատասխանատվություն այս գործը անելու, ես դա անում եմ։ Բայց համատեղել ընտանիքը, երեխայի խնամքը եւ գիտությունը, դա հնարավոր է իրականում։ Ես կազմակերպվածության եւ կենտրոնանալու։ Ես կարողանում եմ երեխային կերակրեմ եւ նույն ժամանակ ճաշեփեի գրկիս։ Կարողանում եմ կերակրել եւ աշխատել կամ կարդալ։ Այդ մի քանի ֆունկցիա իրար հետ համատեղելը, դա իմ մոտ ստացվում էր։ Ինձ թվում է ցանկացած կնոջ մոտ դա կստացվի եւ դա գալիս է երաշտական այդ կրթվածությունից, երբ որ մարդ մի քանի գործողություն է անում, այսինքն ուղեղը աշխատում է եւ ոտքերին եւ ձեռքերը տարբեր ֆունկցիաներ են անում, այսինքն ուղեղը սովորում է բազմաֆունկցիոնալ աշխատել։ Եվ հիմա օրինակ իմ երեխաներին ես սովորացնում եմ մի ձեռքով նվակել, մյուս ձեռքով մաթեմատիկայի խնդիր լուծել, որպեսզի կարողանան միաժամանակ երկու գործողություն անել, որը մեկը մյուսի հետ կապ չունի։ Շատ շատ լավ ուղեղը զարգացնում է եւ դա ինձ ամբողջ կյանքում օգնել է իրականում։ Ես կարող եմ մարդու հետ խոսեմ եւ միևնույն ժամանակ գրեմ։ Այսինքն, հա, դա ընտանիքից է գալիս, թե այ ճանապարից, մարդուց, մտածելակերպից։ Դա կոմպլեքս երևույթ է։ Դա ընտանիքի դերը իհարկե այստեղ շատ մեծ է, բայց մարդ, որ ինքն իրեն ստիպի, որ պետք է անընդհատ զարգանա, կոմֆորտ զոնայից ինքն իրեն ստիպի, որ պետք է դուրս գա, այստեղ այդ դա է, որ հաճախ չեն կարողանում անել։ Դուրս գալ կոմֆորտ զոնայից, այո։ Այո, իսկ իմ մեր մոտ, այսինքն ես ինձ ստիպում եմ, երբ որ ես զգում եմ, որ ինձ շատ հաճելի է, անպայման մի նոր բան պետք է մոգոնեմ։ Նույնիսկ աշխատանքի ոլորտում, երբ որ ինչ-որ նոր բան ենք սկսում, նոր պրոյեկտ ենք սկսում եւ այդ պրոյեկտը գալիս է մի մակարդակի, որից արդեն հասկացել ենք ինչի մասին է խոսքը, արդեն նորմալ, ստաբիլ գնում է, ես մեկ այլ պրոյեկտ եմ վերցնում կամ ինչ-որ փոփոխություն եմ մտցնում, որպեսզի անընդհատ զարգանանք։ Նույնը թիմում է հիմա լաբորատորիայում, նույն ձև ենք աշխատում։ Երբեմն շատ ծիծաղում են, որ Մարինան էլի սկսեց մեզ կոմֆորտից հանել, բայց այո, նույնիսկ ամի անգամ, որ ուղարկում ենք մի ուսանողին, հա, կամ աշխատակցին ուղարկում ենք Իսպանիա, նա արդեն սովորում է Իսպանիային, հաջորդ անգամ նրան էլ չենք ուղարկում Իսպանիա, ուղարկում ենք Ֆինլանդիա, որպեսզի ինքը կոմֆորտ չզգա իրեն, կոմֆորտը շատ վատ բան է, դա լճացնում է մարդուն։ Համամիտ եմ ձեզ հետ։ Բացի այն, որ տեխնացուականը պաշտպանեցիք Իսպանիայում, եթե չեմ սխալվում, Էստոնիայում, ահա, ինչ տվեց ձեզ մեծ հաշով Եվրոպան, հա, մի քանի երկրներում աշխատանք, առասարակ համագործակցությունը։ Շատ մեծ դասեր, իրականում այնտեղ նախ սոցիալացումն է շատ կարևոր, որ Եվրոպան կարող է տա մարդուն, եւ հիմա Եվրոպայում կա այդպիսի ծրագրեր, որոնք նույնիսկ ստիպում են, հա, ուսանողներին 1 տարի կամ 1 սեմեստր գտնվել այլ բուհում, ոչ թե ավելի շատ գիտելիքի, այլ սոցիալ կազմակերպելու, հա, եւ սոցիալ որոշակի հմտություններ ձեռք բերելու համար։ Դա օրինակ կարող է լինել, որ մարդը մենակ ապրի, մարդը ինքն իր գիտությունը սկսի ինքնուրույն կազմակերպի եւ շարունակի, այդ ամենը շատ կարեւոր է։ Հիմա մենք նույնը փորձում ենք անել մեր փոքր մակարդակով, հա, լաբորատոր մակարդակով։ Իհարկե գիտության պետական կոմիտեն ունի նաեւ այդպիսի գրանտներ, շատ լավ հնարավորություններ կա հիմա երիտասարդների համար, ավելի մեծ, շատ ավելի մեծ, քան մեր ժամանակում է եղել։ Ինչ է պետք, որպեսզի այդ ամենից օգտվի երիտասարդը։ Ցանկություն, ուրիշ ոչինչ։ Իհարկե այստեղ շատերը սիրում են մեր բախտը չբերեց, մենք չգիտեմ ինչ եղանք, այս կամ այն ծրագիրը չան գրկվեցինք։ Եվրոպան մյուս կողմից շատ կարևոր է այդ լացելու բնավորությունը վերացնելու համար։ Ես հիշում եմ առաջին անգամ, երբ որ Իսպանիայում ինձ հարցնում էին ո՞նց ես, ես ասում եմ, այսօր չգիտեմ ինչ, մետրոյում շատ մարդ կար, հոգնած եմ եկել, մի օր իմ գործընկերներից մեկը ասեց, լսի, ասեց, մենք որ հարցնում ենք ո՞նց ես, դու դրական պատասխանի լավ եմ, մեզ ոչ մեկից չի հետաքրքրում, թե դու ինչ ճանապարով ես եկել հասել ստեղ։ Լացը միշտ պահում ես ու քեզնից հեռացնում ես, որտեղ ինչքան դու խոսում ես նեգատիվ բաների մասին, այդքան նեգատիվ շարունակվում է քո օրը։ Ճանապարհը նաև հետաքրքիր։ Այո, միշտ իրենք հետաքրքիր մտածելակերպ ունեն, որ իրենք հաշվում են այդ պահին դու ինչ ունես, ֆակտով, հա, եւ որ ուր ես ուզում գնալ, եւ այդ պահին քո գործողությունը, օրինակ, հա, ես եկա ուշացած, սա ֆակտն է, հիմա ինչ եմ անելու, պետք է արագ ինքնակազմակերպեմ, ոչ թե նստեմ մտածել։ Այո, կամ ասենց ինչ-որ բացասական էներգիայով նստեմ եւ այդտեղ բան անեմ։ Դա շատ ամբողջ Եվրոպայում
ընդունված, չի բողոքել, և դրա համար զարմանում եք, ինչու են ժպիտով բարևում, հա, եւ չունեն հոգս, չունեն խնդիր, բայց իրականում ավելի շատ կարող է հոգսեր ունենան մեր հայերը, որ գնում են այնտեղից էլ են բողոքում, եթե նկատել եք, դա բնույթ է, դա պետք է վերացնել, ու ամենամեծ կարևոր երևի կյանքում մեր ներսից պետք է փորձենք այդ ձերբազանը։ Մի փոքր կցանկանայինք խոսենք այսօրվա գիտական միջավայրի մասին, ինչպիսին են ընկալումները, եւ արդյոք այսօր շարունակում է հագրավիչ մնալ, կամ գրավիչը թե ոչ, այսօրվա երիտասարդի համար այն լինել գիտական մեր երկրում։ Իրականում հիմա սկսել է տենդենց է առաջացել գիտության ուղղությամբ գնալը, չգիտեմ, դա ֆինանսավորման մեծացման հետ է կապված, թե մարդիկ ավելի հնարավորություններն են շատ մեծ, և մարդիկ ավելի տեղեկացված են ինչ է կատարվում գիտության մեջ, որտեվ բավականին երկար պիրիոդ է, ժամանակահատված է եղել, մոտ 20-30 տարի, երբ որ նախ գիտության մեջ ֆինանսավորում չի եղել, հետո գիտնականները, որոշ գիտնականներ նույնիսկ այնպես են իրենց պահե, որ վարկանիշը գիտնական կոչեցյալի հաշատիչ է, կերպարը շատ վատ է, համակարգչարակ նստած մարդը, այդպես հա նստած, նույնիսկ իմ, օրինակ, ես կասեի մի քանի անգամ նույնիսկ լսել եմ, հա, այդ ավելի ընկերոջ ընկերական տենց միջավայրերից, որ գիտնականները սովետից մնացած սարքերը ծախում, խմում են ամբողջ օրը, այսինքն այդպիսի կարծիքներ էր, կարծրատիպեր էր ստեղծվել, որը վարկաբեկում էր իրականում, պատկերը բավականին տարբեր է, գիտնականի աշխատավարձը, եթե ակտիվ գիտնականը եւ ունի իդեաներ, ունի պրոյեկտներ, աշխատում է, պրպտող է եւ այլն, շփվել գիտի, մարդկանց հետ լեզու գտնել գիտի եւ այլն, նրա աշխատավարձը համարժեք է ծրագրավորողների աշխատավարձին։ Գիտնականը կարող է ստանալ $2,000 գումա պլյուս, հա, աշխատավարձ, ու դա շատ նորմալ է դարել մեր ոլորտում։ Ասեմ ավելին, երբ որ արդեն կայացած PhD, հա, արած ասպիրանտուրայում սովորած գիտնականներ են ունենում 600,000 դրամից պակաս աշխատավարձով, չեն էլ ուզում գան աշխատեն, այնքան շատ է պահանջարկը քիմիկների, ֆիզիկների, նյութաբանների ընդհանրապես նկատմամբ, որ արդեն պլանկան բարդ է, ու մենք փորձում ենք բավական շատ պրոյեկտներ բերենք, որպիսի իրենց պահենք գիտության դաշտում։ Շատ գայթակղիչ է, երիտասարդները շատ գալիս են, բայց մենք այստեղ խնդիրներ ունենք, մենք լաբորատորիան, երբ որ երաչափ տպագրությամբ ստեղծեցինք, նպատակը Հայաստանում, երբ որ Էստոնիայից նոր ենք տեղափոխվում, Հայաստանում երաչափ տպագրությունով իմպլանտների, դա ձեռքի այդ ոսկորի, հա, մեծ դեֆեկտների լրացման համար իմպլանտների պատրաստումներ, որտեվ պատերազմից հետո հատկապես ունենք շատ վիրավորներ, գլխի, կրանյալ, հա, այդ մասում ոսկորի մեծ դեֆեկտներ, որոնք մենք միայն հնարավոր է երաչափ տպագրությամբ պատրաստել, եւ շատ ոգևորիչ դեպք ունենք, երբ որ մարդու ոտքի մի մասը ոսկորը ջնջխված էր, և ոտքը պետք է ամպուտացնեին, ժողովրդական լեզվով ասած կտրեին, և մենք իմպլանտ պատրաստեցինք, որ ոսկորը աճավ միջով, և նա քայլում է հիմա։ Այդպիսի դեպքեր ունենք, և լապարատորիան սկսեցինք դրանով, բայց քանի որ մենք համալսարանում ունենք լճացած, ունեինք լճացած ուսանողներ, և դպրոցից էինք սկսում վերցնել երեխաներին, այսպես ասած դպրոցական, և իրենց սովորացնում էինք աշխատել և գիտության մեջ, և մոդելավորման, հա, տարբեր այդ տեխնոլոգիաների հետ էինք ծանոթացնում և այլն, այսինքն մեզ իրականում մենք չունենք բազաներ, որ մեզ գան պատրաստի երիտասարդներ, մենք հիմնականում իրենց կերտում ենք, սա ահավոր մեծ էներգիա և աշխատանք է, և դրա համար լապարատորիան սկսեցինք մեր կետերից մեկը դնել, որ մեր լապարատորիայի կարևոր միսիաներից է նաև կրթել նոր երիտասարդների, և ամեն տարի կապ չունի ինչքան հաջողված է թիմը, մենք պետք է պարտավորենք յուրաքանչյուր 5-րդ մարտը լինի նոր ներգրաված լաբորատորիա, այսինքն դրսից ներգրավենք և իրենց սովորացնենք, կրթենք ամեն ձևով, և սոցիալ առումով, և գիտական առումով կրթենք և մեծացնենք։ Ուզում հասցնենք նաև շատ այսպես կարճ ինֆորմացիա փոխանցել երկու ստարտափերի մասին, որոնց հիմնադիրը դուք եք, մեկը Fact Industries-ն է, և հաջորդը AP Tech-ը, ինչի մասին է խոսքը։ Fact Industries-ը 2017-ին Էստոնիայում հիմնադրեցինք 4 ընկերներով, և նպատակը երաչափ տպագրության
ապրելության համար նոր նյութեր ստեղծելն է։ Իրականում երաչափ տպագրությունը, որ ասում են, մարդիկ պլաստիկայից բաներ են, գովազդային նյութերի հավահանակների հետ։ Չէ, իրականում կարելի է մետաղից ցանկացած դետալ, ավտոյի պահեստամասեր պատրաստել, այն ինչ ունենք, թեկուզ հեռախոսը կարելի է դնել, դա սկզբում սկանավորում ենք երաչափ, այսինքն երեք կողմից, եւ իրեն կարող են նույնությամբ արտադրել, այսինքն ոչ թե դա այո, եւ նույնությամբ կարելի է արտադրել եւ մետաղից եւ կերամիկայից, նույնիսկ բաժակ կարելի է պատրաստել, այսինքն ինքը շատ մեծ հնարավորություն ու նոր ուղղություն է ամբողջ աշխարհում, դրանց փոշիների զարգացումներ, եւ հետո մեծ պահանջարկ ստացանք գիտական գործանել այդ կազմակերպությունով, դա հետաքրքիրներից մի ֆիրմա, որ իր փոշիները ուզում էր, որ երաչափ տպագրությամբ տպվեր, մեծ գումար մեզ տվեցին, որպեսզի մենք մշակենք այդ փոշիները, եւ հետո հետաքրքիր էր աշխատելը Եվրոպայի տիեզերագնացության կազմակերպության հետ, դա NASA-ի այս եվրոպական տեսակն է, եւ փոքրիկ դետալներ սկսեցինք պատրաստել, որը տիեզերք պետք է թռներ ու իրականում օգտագործվեց։ Շատ բարդ պրոյեկտներ էր, բայց շատ բան էինք սովորում դրանց մեջ, այդ վիբրացիաները, որը պետք է տիեզերանավը վիբրացիաները պետք է անցնի միջև վերև բարձրանա, 30-ից ավելի հատկություն ամեն նյութի համար ստուգում էինք, շատ լավ պրոյեկտներ էր, ու այդ փորձը ուզեցանք տեղափոխենք Հայաստան, ստեղծեցինք AIP Tech ընկերությունը, բայց քանի որ Հայաստանը ինքը Եվրոպայի մաս չի, իսան չէր կարող համագործակցել հայկական կազմակերպության հետ, եւ Հայաստանում սկսեցինք ունենք արտոնագրեր որոշ փոշիների, հանյութերի, բայց AIP-ի հետողությունը մի քիչ փոխեցինք կախված պահանջարկից, որ AIP-ն հիմա արտադրում է իմպլանտներ բժշկական, ոչ ատամնաշարի համար, մնացած ոսկորների մեծ դեֆեկտների դեպքում մենք երաչափ տպագրությամբ նույնությամբ ստեղծում ենք նույն ոսկորը, վերարտադրում ենք, որը օգտագործվում է, անցած տարվա մեջ արդեն 50-ից ավելի իմպլանտներ ենք, այս տարի դեռ չսկսված, երևի 100-ից ավել արդեն պատրաստել ենք, հիմնականում արտահանում ենք, ճիշտ է, Հայաստանում էլ ենք շատ վաճառում, բայց արդեն հիմնականում արտահանում ենք։ Ինչ կասեք հաջողության մասին կյանքում, առասարակ ոչ միայն գիտության, այլև կյանքում։ Ինձ թվում է հաջողությունը ամեն օր դու քեզ հաղթահարելն է, քեզ ստիպելը, որ դու ամեն օր զարգանաս, եւ ոչ միայն դու քեզ, իրականում երջանկություն եւ հաջողությունը այն է, որ ոչ միայն դու քեզ ես կրթում, այլ նաեւ քեզնից բացի եւս երեքին։ Այդպես իմ մոտ բանը ստեղծվել, որտեվ մենք ունենք միսիա, մարդը, որ ծնվում է, օգտագործում է ջուր, սնունդ եւ այլն եւ այլն, որպիսի դա պարզապես չանցնի քո կյանքում, դու քեզնից բացի պարտավոր ես մյուսներին կամ երջանիկ սարկես կամ ինչ-որ լավ բան անես երկրի համար, ու ինձ թվում է դա է հաջողությունը։ Ինձ մնում է հաջողություններ մաղթել նաև հետագա ճանապարհին, շնորհակալություն հայտնել այսօրվա այդ արգիր հանդիպման համար, ես հիշեցնեմ զրուցակիցս քիմիական գիտությունների տեխնացու Մարինա Աղայանն էր, շնորհակալություն։ Շնորհակալություն ես։ Հաջողության նոտաներ հանրային ուղիղ եթերում, կհանդիպենք։